Չինաց պաշտոնական Բաքուն պնդում է, թե Ադրբեջանոմ մնացած հայ երիների թիմը հասնում է 4 տասնյակի, ավելին Երևանն է առայժմ չի ներկայացնում երիների իր պաշտոնական ցանկը եւ հեղում կատարում Ադրբեջանական աղբյուրին։ Եվրադատարանում հայ երիների շահերի պաշտպան Սիրանուր Սահակյանը վստահեցնում է, կան հստակ ապացույցներ, որ Ադրբեջանոմ պահվող հայ երիների թիմը առնվազն 3 անգամ շատ է։ Պաշտոնական Բաքվի եւ Երևանի նշված 40-ից բացի եւս 80 հոգի ըստ Սահակյանի դեռ երիտասանե մեջ է այս անձանց 90% զինվորականեր են որ մեր իրավապաշտպանական գործունեության արդյունքում մենք կարողացել ենք հիմնավորել եւս 80 անձի դերևարման հանգամանք ըստ որում այդ 80-ից 44-ի բaragայում ունենք տեսանյութեր եւ լուսանկարներ որոնց իսկությունը ստուգված է որոնցում ներկայացված առանց իքնության պարզաբանված է տեսան կարանհանման կամ լուսանկարանհանման վայրը եւ այլ հանգամանքները բացահայտված է այսինքն մենք կասկած չունենք որ 80 անձ եւս գերեվարված է եղել չենք կարող հետեւցի այդ 40-ը որ այս պաշտոնականացված 40-ից զատ 80 անձ 3 հանրային հերոստանգերության յեթերուն վարչապետ Նիկոլ Փաշինյանը 44 հորապատերազմի ընթացքում եւ դրանից հետո երի հայ զինվորականների եւ քաղաքացիական անձանց անդադարնալից մեղադրած ադրբեջանի նոեմբերի 9-ի պայմանագրի դրույթները չկատարելուի մեջ։ Պիտի ընդգծեմ, որ այսօր մեր հաստատված 40 գերիներից մեծ մասը 90% -ը գերեվարվել են նոեմբերի 9-ի հայտարարությունից հետո եւ միջևայժм ազատ չեն արձակվել ի հետյուկս հայտարարության Не чикайте, PC տարբերակում նոեմբերինից առաջ է գերեվարումը տեղ ունեցել, թե նոեմբերի Ինից հետո է գերեվարումը տեղի ունեցել։ Եվրադատարանում հայ գերիների շահերի պաշտպանի խոսքով սա ճիշտ նշանակում, թե հայկական հայ կողմը միասնական դիրքորոշում ունի գերիների թվի հարցում։ Բարզապես չի ճշտ պաշտոնականացրել այս թիվը։ Մի առումով դա դรามաբանական դա է, որովհետև հայանադարձությունը կարող է տեղի ունենալ, եթե երկիրը պաշտոնապես ընդունում է անձի գերեվարումը և դրանից հետո կազմակերպական կամ այլ աշխատանքներն են իրականացվում վերադարձի կապակցությամբ հակայն նյուս կողմից մենք գիտենք որ առ այսօր ադրբեջանը բարախխճորեն չի գործել Եվ չհրապարակել Ադրբեջանի զինված ուժերի հսկողության ներքո հայտնված բոլոր անձանց տղյալները։ Բաքվում շրջանակում են պնդել, թե հայ գերիներ չունեն։ 44 օրյա պատերազմից հետո գրաված տարածներում մնացածներին էլ անվանում են ահաբեկիչներ։ Այս տարվա ընթացքում Հադրութի շրջանի Խծաբերդ գյուղի դիրքերից গেরևարված հայ պահեստազորայինների մեծ մասը Ադրբեջանում դատապարտվեց 6 ամսից 4 տարվա ազատազրկման։ Ավելի ցաներ մեգադրանկերով 20 տարվա ազատազրկ мамտա դապարտվեցին Լիբանանահայ վիգեն Էուլջեկյանն ու Արցախի առաջին պատերազմի մասնակիցներ Ալոշա Խոսրովյանը եւ Լյուդվիկ Մկրտչյանը Հայկական կողմը գերիների արձով բողոքներ է ներկայացրել ոչ միայն Ստրասբուրգի, այլ նաև Հագայի Մագի միջազգային դատարան։ Հագայից Երևանը պահանջում է միջև բուն դատակնությունը միջոցներ ձեռնարկել, որ ադրբեջանը անհապաղ ազատարձակի գերիներին քաղաքացիական անձանց Փակի, Բաքվի կենտրոնում բացված ռազմավարի բուռակը, որտեղ ներգրավված են 44 օրյա պատերազմի ընթացքում հայկական զինուժից գրաված զինտեխնիկան, նվաստացուցիչ վիճակում պատկերված են հայ զինծառայողներ, շղթայված բանտախցում։ Ավելի քան 250 դատեր ներկայացվել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, գերիների նկատմամբ վերաբերմունքի, կյանքի իրավունքի խախտումների վերաբերյալ։ Իսկ ինչ վերաբերվում է մյուս տեսակի գործերին, որոնք կարող են ներառել օրինակ խոշտանգումներ, կյանքի դիտաբриаլ սպանություններ, արտադատական սպանություններ, ապա այս առնչությամենք ունենք շուրջ 300 զոհեր և նրանց հետ կապված իրավական գործընթացներ եւս ընթանում են։ Պատերազմից հետո Ադրբեջանը 113 գերի ե վերադարձրել։ Զինծառայողներ եւ քաղաքացիական անձինք։ Գերիների մի քանի խմբերի վերադարձը ծեղի էր ունեցել Բաքվին ականապատ вороժ դաշտերի քարտեզները փոխանցելուց հետո։ Փաշինյանը 3 հանրային հերոստանգերությանը տված հարցազրույցում խոստացավ, որ բոլորն էլ վերադառնալու են։ Հստակ ժամկետներ սակայն չնշեց։ Ոճեր Երևանի քայլերի մասին խոսեց։ Բոլոր հնարավոր ջանքերը գործադրում ենք նրանց վերադարձնելու համար եւ որեւէ կասկած չկա, որ նրանք բոլորը կվերադառնան։ Այս ամենին զուգընթաց չեն դաթարում հարազատների բողոքի ակցիաները կառավարության շենքի դիմաց։ Շապատորը նրանք Փաշինյանի պատուհաններին էին փակցրել իրենց անհետ կորած կամ գերին կացավակների լուսանկարները։